Բարի ձեզ, հարգելի հեռուստատեսողներ, 168-ի եթերում Ռևիում շարունակում է իր աշխատանքը, այսօր տաղավարում հյուրընկալել եմ Կոնցերտ Դիալոգ Փաստաբանական Գրասենյակի գործընկեր կառավարիչ փաստաբան Արամ Օրբելյանին, բարի ձեզ, պարոն Օրբելյան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու համար, մենք տարբեր առիթներով ենք հանդիպում պարոն Օրբելյան, վերջերս հանդիպում ենք ավելի շատ սահմանային միջազգային իրավունքի խնդիրներով, այսօր խոսելու ենք Ռուբեն Վարդազարյանի գործի մասին, Բարձրագույն դատական խորհրդի նախագահի կամ կասեցված լիազորություններով հիմա այդ ամբողջ գործընթացը դուք կբացահայտեք, կբացատրեք մեր հեռուստատեսողների համար։ Պարոն Օրբելյան, ուզում եմ մեր հեռուստատեսողներին նախիշեցնել, որ հուլիսի 8-ին Երևանի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր ստացվեց որոշում արդեն դատավոր Դավիթ Հարությունյանի նախագահությամբ, բավարարել Ռուբեն Վարդազարյանին որպես մեղադրյալ ներգրավելու որոշման դեմ վերջինիս բողոքը, պարտավորեցնելով վերացնել Վարդազարյանի իրավունքների և օրինական շահերի խախտումը։ Այլ խոսքով, դատարանը արձանագրել էր, որ վարորդ իրականացնող մարմինը պարտավոր էր հաղթահարել Ռուբեն Վարդազարյանի գործառութային անձեռնմխելիությունը, ինչը չի կատարվել։ Ավելի պարզ ասենք մեր հեռուստատեսողների համար, որպեսզի ավելի հստակ հասկանան, վարորդ իրականացնող մարմինը պրոցեսը սկսելուց առաջ չէր ստացել ԲԴԽ համաձայնությունը։ Ինչպես սկսեց, ինչից սկսեց, ինչ ունենք այս պահին։ Լավ, շնորհակալություն հրավերի համար, միշտ ուրախ եմ ձեր եթերում քննարկել իրավական հարցեր, լինի դա միջազգային իրավական, թե սահմանադրա իրավական կամ հարակից թեմաներով, այսօրվա թեմաները հենց ընդհանրության հարակից թեմաներից է, որովհետև քննարկում են քրեական իրավունքի, քրեական դատավարության և սահմանադրական իրավունքի խաչմերուկում գտնվող թեմա։ Նայեք, խնդիրը հետևյալն է, սահմանադրությունը տալիս է որոշակի երաշխիքներ տարբեր պետական պաշտոններ զբաղեցնող անձանց։ Այդ երաշխիքները տրվում են տվյալ անձանց, որպեսզի տվյալ անձին կարողանան իրականացնել իրենց գործառույթները։ Նման երաշխիքներ տրվում են ազգային ժողովի պատգամավորներին, տվյալ երաշխիքներ տրվում են դատավորներին, տվյալ երաշխիքներ տրվում են ինքնավար մարմիններին, այսինքն դա կարող լինի սահմանադրությամբ, կարող են լինել օրենքներով, տվյալ երաշխիք տրվում է նախագահին, ու եւ այլ, ասենք տարբեր պաշտոնատար անձանց։ Իմ իմաստը ինչումն է, որ տարբեր իշխանության ճյուղերը, կլինի գործադիրը, դատականը կամ օրենսդիրը, չկարողանան միջամտել անհարկի կերպով մյուս իշխանության ճյուղերի գործունեության մեջ։ Հիմա ինչ է եղել տվյալ դեպքում։ Ռուբեն Վարդազարյանին առաջադրվել է մեղադրանք, որևէ ենթադրյալ հանցագործություն կատարելու մեջ, և գլխավոր դատախազը որոշել է այս դեպքում չդիմել բարձրագույն դատական խորհուրդ։ Եթե մենք բացենք սահմանադրության տեքստը, ձևակերպումը հետևյալն է ասում, որ դատավորը երկու երաշխիք կա դատավորին։ Դատավորին ասում է, առաջինը չի կարող ենթարկվել պատասխանատվության կայացրած վճռի համար և դատարանում արտահայտած կարծիքի դիրքորոշման համար, եթե դրա մեջ չկա քրեական կամ կարգապահական պատասխանատվության հիմքեր, սա ուղղակի, սա այս մեր թեմայից դուրս է, բայց ուղղակի բոլորին ֆիքսեմ, որ ասում են, եթե մի երդում գործ ենք տարվել, պետք է դատավորից բռնագանձեն, սա ուղղակիորեն բացառում է նյութական պատասխանատվությունը դատավորի։ Եվ երկրորդ երաշխիքը, ասում է, դատավորը չի կարող, և երկու բան են տալիս, ներգրավել որպես մեղադրյալ կամ քրեական հետապնդման ենթարկվել որպես այդպիսին, և երկրորդը չի կարող ազատազրկվել առանց բարձրագույն դատական խորհրդի համաձայնության։ Եվ կա որոշակի ձևակերպում, առաջ ընդհանրապես չէր կարող, հիմա ասում է, եթե դա կապված չի իր լիազորությունների իրականացման հետ։ Ուրեմն, այս եզրույթի մեկնաբանության խնդիրն է, գլխավոր դատախազը գտել է, որ այս դեպքում կապված չի իր լիազորությունների իրականացման հետ, և համապատասխանաբար սկզբում հարուցել է քրեական գործ, հստակ նշելով Ռուբեն Վարդազարյանի անունը կամ նույնականացման տվյալները, և երկրորդ առաջադրել է մեղադրանք Ռուբեն Վարդազարյանին այս հարցի վերաբերյալ։ Մենք բողոքարկել ենք այդ երկու որոշումներն էլ, և գործ հարուցելու, և մեղադրանք առաջադրելու, գործ հարուցելու բողոքը այս պահին գտնվում է Արմինե Մելիքսեցյանի դատավոր նախագահության վարույթում, եղել է մեկնիստ հետաձգվել և մինչև հիմա դեռևս ոչինչ չի նշանակվում, չնայած նրան, որ օրենքը ուղղակիորեն նախատեսում է, որ այս գործերը պետք է քննվեն 10-օրյա ժամկետում։ Ցավոք սրտի, կա որոշակի տենց պրակտիկա, որ առաջին նիստը նշանակվում է 10-օրյա ժամկետում, հետո երբ որ հետաձգվում է, ինչ-որ մի պահ կքննարկվի, ու կարող է հավերժել, կարող է ոչ հավերժ լինի, ամեն դեպքում այս պահին դեռևս նշանակված ոչինչ չկա, ակնկալում ենք այս ժամկետներում նիստի նշանակում, և այս գործին նույնպես քննության շարունակ։ Դա ում խնդիրն է, դատավորի խնդիրն է։ Դատավորը պետք է նշանակի։ Ինչ են աշխատակազմից պատասխանը։ Մենք կտեղեկացնենք, այսինքն համապատասխանաբար մենք գործի կազմ չունենք նիստ նշանակելու, մենք կարող ենք համապատասխանաբար քննել, ճշտել, պարզել, ինչով ենք պարբերաբար կատարում ենք, ինչևիցե, կարծում եմ, որ ժամանակ այս նիստն էլ կլինի, կքննարկվի։ Հիմա, ինչ է տեղի ունեցել, երբ որ մենք բողոքարկել ենք համապատասխան ակտը, դատարանը, նախագահ Դավիթ Հարությունյանը որոշում է ընդունել առ այն, որ տվյալ դեպքում խախտվել է
Ռուբեն Վարդազարյանի իրավունքներն օրինական շահերը եւ այն պետք է վերացվի։ Ինչ է նշանակում վերացվել, նշանակում է գլխավոր դատախազը պետք է վերացնի մեղադրանք առաջադրելու որոշումը, որովհետեւ այդ որոշումը առանց բարձրագույն դատական խորհրդի համաձայնության չէր կարող առաջադրվել։ Ինչը իրականում այս դեպքում նշանակում է, որ գործը պետք է փակվի։ Հիմա այստեղ կարող է առաջանալ մի հատ մոտավորապես հետևյալ կարծիքը, հա, դեպ մարդիկ հանցագործություն են արել, հիմա էլ եկել են ուզում են այդ հանցագործության հանցագործությունից անդրադառնալ կամ այդ գործընթացի հետևը փակվել։ Ոչ, դա որևէ կերպ չի նշանակում, որ անձը կատարել է հանցագործություն, դա որևէ կերպ չի նշանակում, որ անձը ընդունում է, որ ինքը կատարել է հանցագործություն, դա որևէ կերպ չի նշանակում, որ բացի անձեռնմխելությունից մնացած ամեն ինչ տեղին է, կարգին է, սա ընդամենը նշանակում է, որ պետք է նման գործիքները բացառեն դատական իշխանության մեջ գործընթացի մեջ միջամտությունը, որպեսզի համայական գործընթացներ չեն լինի, որպեսզի պարզ լինի, բերեմ օրինակներ, մենք փորձեցինք հասկանալ, քանի գործ է եղել 18 թվականից հետո, այսինքն երբ որ 2015 թվականի սահմանադրությունը այս հատվածով ամբողջությամբ ուժի մեջ է մտել, այս ձևակերպով։ Ու առնվազն 5 գործի ներառյալ պարոն Վարդազարյանի գործի մասին մենք ինֆորմացիա կարողացանք գտնենք, 4-ով կարողա 6, այսինքն մի մասով ոնց որ թե կապված է եղել ինչ որ դատավորը վճիռկայացնելու համար կաշառք վերցնելու մեջ է մեղադրվել եւ այլն, բայց առնվազն մի գործով նախագահող դատավորը մեղադրվում էր նրան, ներողություն, նախագահող չէ, դատավորը մեղադրվում էր նրա մեջ, որ աջակցել է մեկ այլ դատավորի կատարել մեկ այլ հանցանք, եւ չգիտեմ ինչի իր համար եկել էին բարձրագույն դատական խորհուրդ։ Ոնց որ թե ըստ ԶԼՄ-ներու մարկա տեղեկատվության կողմը ասում էր, ինչի եք եկել, եթե գտնում եք որսակապ չունի դիազորությունների հետ, մի եկեք ԲԴԽ, բայց չէ, ԲԴԽ-ի դիմել էր դատախազը, քննարկվել էր եւ որոշում էր կայացվել։ Այս դեպքում արդեն պետք չէ դիմել։ Այս դեպքում արդեն որոշեցին, որ պետք արգումենտներ են բերում, ԲԴԽ-ն կհամաձայնվի, չի համաձայնվի, ԲԴԽ-ը նախագահ է, նախագահ չի։ Այս բոլոր արգումենտները տեղ չունեն իրավական պետության մեջ։ Ուզում է ԲԴԽ-ը նախագահ լինի, ուզում է որևէ այլ դատարանի նախագահ լինի, դատավորը լինի, վճռաբեկի նախագահ լինի, եթե կա դատավորի նկատմամբ քրեական հետապնդում իրացնելու հիմքեր, պետք է դիմել ԲԴԽ-ը։ Չի կարելի ելնել բարձրագույն դատական խորհրդի գործողության, ասենք ասենք, ապօրինության կանխավարկածից։ Ինչ է նշանակում դատախազության ներկայացված այդ արգումենտը դատական համակարգ, դատական նիստի ժամանակ, որ մոտավորապես մենք չենք վստահում ԲԴԽ-ին։ Կներեք, չեք վստահում, մենք էլ ձեզ չենք վստահում։ Պարոն Արբելյան, տեսեք, ասում եք չեն վստահում, բայց մյուս կողմից ենթադրում եմ, կարծում եք, որ հենց այդ պատճառով չեն դիմել ԲԴԽ-ին, որ միգուցե չստանային համաձայնությունը։ Ահա, որ միգուցե, չէ, համաձայնությունը ԲԴԽ-ի չստանա, այո, դրա համար փաստորեն։ Բայց մյուս կողմից մենք տեսանք, որ ԲԴԽ-ն փաստորեն կասեցման ժամանակ լիազորությունների կայացրեց իրենց համար։ Կասեցման հեսականդրադառնա։ Ահա, աճերի ինչի՞ այդ դեպքում օրենք խախտել իմաստը ո՞րն է։ Կասեցմանը կանդրադառնա։ Ուրեմն նայեք, մի շարք արգումենտներ են վերել, ինչի՞ արձանագրել նախագահող դատավորը մեր դատական ակտով։ Ասել է, չի կարող ելնել կառուցակարգ, որ գլխավոր դատախազը ինքը որոշի։ Անհրաժեշտ է հաղթահարել, անհրաժեշտ չի հաղթահարել, առնչվում է, չի առնչվում, առնվազն այն դեպքերում, երբ որ դատավորը գտնում է, որ սա առնչվում է իր որպես դատավոր գործունեությանը, պարտադիր է բարձրագույն դատական խորհրդի դիմումը։ Եվ սրա հիմքում դրվել է մի շարք հանգամանքներ, այդ թվում նաև կար նմանատիպ գործ Մոլդովայում, ուղղակի հղում չկա, մենք դատարանում ներկայացրեցինք, դատարանը հղում է Արևենետիկի հանձնաժողովի եւ դատավորների անկախության խորհրդատվական տարբեր մարմինների կարծիքների, բայց ըստ էության կար նմանատիպ մի հատ գործ Մոլդովայում, որտեղ էլ նույն գաղափարն էր, որ այո, պետք է դիմել համապատասխան մարմին, տվյալ դեպքում բարձրագույն դատական խորհուրդ, եւ եթե կգտնեն, որ սա չի առնչվում իր գործունեությանը, համապատասխանաբար չեն շարունակի։ Կասեն, մենք չենք կարծիք տալու կարիք չունենք, որովհետեւ չի առնչվում, խնդրեմ շարունակեք։ Ներկայացրել ենք դատարան բավականին մեծ, հա, մոտավորապես 30 էջ, 27-30 էջանոց հավելված, որը դա կրճատումից հետո այդքան, որտեղ հստակ երևում է, որ պարոն Վարդազարյանի նկատմամբ գործի հարուցումը, ամբողջ գործընթացը ունի քաղաքական ենթատեքստ եւ կապված է նրա որպես դատավոր, որպես ԲԴԽ նախագահ, որպես ԲԴԽ անդամ, դրկին որպես դատավոր գործունեության հետ։ Այս ամբողջ հավելվածը ներառում է սկսած դատարանների շրջափակումից եւ հերակա քննարկումներից, այս կնենեմ բոլոր դատավորները, բայց այնպիսի տերմինների օգտագործումից, ինչպես բնգստացող եւ այլ դեպքերումներ, եւ ավարտվում են ըստ էության վճռաբեկ դատարանի անդամի ներկայացման ժամանակ հարցադրումներով։ Այո, ազգային ժողովում հարցը վերաբերվում էր, որպես ԲԴԽ նախագահը ներկայացնում էր 3
տեխնացուների, որպեսզի ազգային ժողովը քվեարկություն անի, կող թողնենք, որ հետո բոյկոտվեց, չքվեարկվեց, հետո նորից քվեարկվեց, բայց առնվազն այդ քննարկման ժամանակ ուզում եմ ուշադրություն հրավիրել, չի եղել հարուցված, գործ չի եղել որևէ թեմա, այս ժամանակ քննարկել են առնվազն 5 կամ 6 պատգամավոր հարցադրում է արել, իսկ դուք հրաժարական կտաք, եթե պարզվի, որ դուք որևէ գործով խոչընդոտել, միջամտել կամ հորդորել եք դատական արգ կայացնել։ Այսինքն արդեն տեղյակ է։ Ուղղակիորեն են ձևակերպումը, որը տեղ է գտել մեղադրանքի մեջ, ուղղակի են ձևակերպումը, որը չունի հստակություն, որովհետև ստիպել է եւ հորդորել է միաժամանակ տեղի չի ունենում եւ առնվազն խնդրել է միաժամանակ տեղի չի ունենում։ Ոնդե չի գիտած, կզբում խնդրել եք, հետո հորդորել եք, որովհետև խոսքը գնում է ընդամենը մի էպիզոդի մասին։ Ակնհայտորեն սա երևում է, որ քաղաքական մեծամասնությունը տեղեկացված է եղել հնարավոր քրեական գործի մասին եւ նաեւ դրա մասին է խոսում այն հանգամանքը, որ քրեական գործի հաղորդումը տրվել է դատավորի կողմից 6 ամիս հետո, ենթադրյալ դեպքից հետո, երբ որ ինքը դադարել է լինել դատավոր եւ գործի անցել ազգային հիշեցնենք, հա, ինչ գործեր, խնդիրը արձան ներկայից տնօրին տեղակալ Անդրանիկ Սիմոնյան, եթե չեմ սխալվում, նախկին դատավոր, հա, թեմայի մասին էր, երբ ըստ մեղադրանքի Ռուբեն Վարդազյանը դիմել է դատավորին ինչ որ կոնկրետ քրեական գործով որոշում կայացնելու համար, բայց Ռուբեն Վարդազյանը բնականաբար մեղադրանքը չի ընդունում, ինքը ասում է, որ նման բան չի եղել եւ առհասարակ այդպիսի ձևակերպումներ տեղել չեն գտել իրենց զրույցում։ Հիմա հետ գալով հարցին, անկախ ինչ է տեղի ունեցել, եթե կա հանգամանք, որ դատախազությունը գտնում է, որ կա հանցագործություն եւ ենթադրում է, որ այդ հանցագործությունում պետք է մեղադրանք առաջադրվի որևէ դատավորի նկատմամբ, խնդրեմ, պետք չի վախենալ, պետք է դիմել բարձրագույն դատական խորհուրդ, սահմանադրական դատարանի դատավորների դեպքում պետք է դիմել սահմանադրական դատարան։ Դա է կառուցակարգը, ու չի կարելի մոտավորապես հետևյալ սկզբունքով որոշումները կամ մեր ուզածով են կամ սխալ են սկզբունքով առաջնորդվել։ Բայց չքվեարկեն մեր ուզածով։ Այսինքն, ես ասում եմ, չի կարելի առաջնորդվել կամ մեր ուզածով է որոշումը լինելու կամ սխալ որոշում է, կամ ես սխալ բառը շատ մեղմ բառ օգտագործեցի, որտեղ շատ հաճախ օգտագործում է ապօրինի եւ այլ նմանատիպ ձևակերպումներ։ Հետևաբար կառուցակարգերը ձևական չեն։ Եթե բարձրագույն դատական խորհուրդը ուսումնասիրի նյութերը եւ կգա եզրահանգման, որ չկա խախտում, ներողություն, չկա հիմք համաձայնություն տալու, ներողություն, չի տալիս համաձայնություն, ուրեմն չպիտի վարուցվի գործը։ Դավիթ Հարությունյանի դեպքում որոշման մեջ ինքը նույնիսկ խղում է անում այնպիսի հոդվածների, դա քննարկվել է դատական իշտում, դրա համար է հեղում անում, որ պայմանական մենք ինչ ենք ասում, դատախազությունը ասում է, այ եթե մեքենայի տակ մարդը գնի, դա էլ է ասելու, ասում է, այո, որովհետև կարող է օրինակ մեքենայի տակ եկել եւ իրեն նետել, օրինակ եմ ասում, շատ աբստրակտ է, կողմերից մեկը այն գործի, որով մարդը քննում է, կամ կողմերից մեկի ծանոթ է, հիմա այսինքն դա չեղա, որ առնչվում է դատարանի գործունեությանը, որովհետև այստեղ շատ փորձ էր արվում պաշտոնաթող նախագահի անձեռնմխելիության ինստիտուտը վերադրել, որ այ տեսեք, Սաբեջրաբեկ դատարանը ասել է, որ եթե գործում է օրենքին համապատասխան, այդ ժամանակ խնդիր չկա, բայց եթե օրենքին համապատասխան չի խնդիր կա, ուզում եմ ուշադրել, մենք դա էլ քննարկեցինք դատարանում։ Անձեռնմխելիության երկու տարբեր կառուցակարգ են։ Անգլերեն լեզվում իմիջելուց երկու տարբեր տերմին է օգտագործվում։ Մի դեպքում օգտագործվում է immunity, որը հենց բառացի անձեռնմխելիությունն է, մյուսը օգտագործում է inviolability, դատավորի դեպքում, որը ամփոխարինելության էլեմենտ է։ Ինչը ենթադրում է, որ դատավորը ոչ թե անձեռնմխելի է պատասխանատվությունից, այլ ուղղակի նախատեսված է հատուկ ընդհացակարգ, դրա համար հայերեն լեզվում օգտագործում ենք ընդհացակարգային անձեռնմխելիություն։ Այսինքն, խնդիրը չի գնում պատասխանատվության չի ենթարկվելու մասին, խնդիրը գնում է օրենքին համապատասխան գործընթացի, որպեսզի շատ կարևոր է սա, շատ կարևոր հանգամանք է սա, որպեսզի բոլոր քաղաքացիները, մենք, դուք, բոլոր հերոստատիտողները պաշտպանված լինեն դատախազության նման գործունեությունից, հնարավոր գործունեությունից, ներողություն, պոտենցիալ ենթադրյալ ապօրինի գործունեությունից անկախ դատարանի միջոցով։ Հակառակ դեպքում, եթե դատարանը չունի հատուկ ընդհացակարգեր պաշտպանվելու, դա կնշանակի, որ դատարանը կարող է ինքը թիրախավորվել։ Մենք տեսել ենք օրինակ, երբ որ դատավորի նկատմամբ հարուցվել է քրեական գործ, այդ դեպքում իմիջիալը ստացվել է ԲԴԽ համաձայնություն, բայց բերում եմ օրինակը, որի արդյունքում տվյալ գործը անցել է մի դատարանի վարույթից մեկ այլ դատարանի վարույթ, հետո պարզվել է, որ այդ գործը ապօրինի է եղել հարուցված։
խոսքը գնում է Դավիթ Գրիգորյանի մասին, հա, այսինքն կկրկնում եմ, այս դեպքում նույնիսկ արկա մեխանիզմները չեն ամբողջությամբ պաշտպանել մեկ այլ անձի արդար դատականության իրավունքը, բայց սա պետք է պատճառները ես ենթադրում եմ եղել է որոշակիորեն նաև հանրային ճնշում, որոշակի նոր այդ ինստիտուտների կիրառման առանձնահատկություններ եւ այլն, այսինքն պետք է մենք հասկանանք, որ դատարանի կրկին քաղաքական կոմպոնենտը նկատի ունենալու, բայց ամեն դեպքում հետ գալով խնդրին պետք է մենք հասկանանք, որ դատարանների անձեռնամխելիության այս կառուցակարգերը, կրկնում եմ, անպատժելիություն չի, սա ընդամենը անհրաժեշտ է գնալ ԲԴԽ-ը եւ հարցնել։ Դա վերաբերվում է եւ կարգապահական վարույթներին եւ այս գործընթացներին, պետք չի փորձել ամեն գնով պատժել դատավորներին, որովհետեւ փաստը, որ մեզ դուր չի գալիս դատարանի որոշումը, դա դեռ չի նշանակում, որ դատարանը կայացրել է սխալ որոշում, որովհետեւ եթե միշտ դատարանը մեր ուզած որոշումները կայացներ, մենք դատարանի կարիք չենք ունենա, այսինքն եթե քննարկում են, մի կողմը պետք է դժգոհ լինի, եթե քննարկում են, իսկ ստացվում է, որ անձեռնմխելիության հիմքով այս մարդուն բանը պատասխանատվության չենք ենթարկում, ժողովուրդ ջան, այս դեպքում բերեք սահմանադրությունը փոխենք, իմ ավագ գործընկերներ միշտ ասում, էլի փոխենք, մենք մեր չին առաջին հոդվածում, որ գրած է իրավական ջնջենք, գրենք բան, միլիցայապետական, գրենք դատախազապետական, գրենք չգիտեմ ինչ, ու ձևականություն, որ գնում ենք դատարան, դատարանում նայում ենք, քննարկում ենք, հիմա ռուսականներն այդպես էլ կա հենց, բերեք փոխենք, դե հիմա չքննարկեմ ոնց կա, ոնց չկա, բերեք փոխենք, որ բոլորս իմանանք, որ այո, միշտ էլ կարող է մարդուն որոշեն, որ ինքը հանցագործա, չափացուցված դատական ուժի մեջ, դատական ուժի մեջ մտած դատական ակտով, բերեք մի անգամից քառատենք հրապարակում ամբողջ գործընթացի, էլ երաստիճան դատական համակարգը ինչ, ամբողջ ընթացակարգային երաշխիքները տրված են նրա համար, որպեսի հավասար կամ հնարավոր հավասար պայմաններում ապացուցվի մարդու մեղավորությունը կամ չապացուցվի մարդու մեղավորությունը եւ համապատասխանաբար հաստատվի արդեն իսկ արկա ամեղությունը, ամեղության կասկածի հիման վրա, կանխավարկածի հիման վրա, հետեւաբար ամբողջ գործընթացի կենտրոնական մեխը պետք է լինի, որ ոչ թե փորձում են անձեռնամխելիության միջոցով ինչ-որ բանից խուսափեն, ոչ, անձեռնամխելիությունը դա կարևոր գործիքակազմերից մեկն է հատուկ սուբյեկտների դեպքում, ընդհանրակարգային անձեռնամխելիությունը նույնը վերաբերվում է ազգային ժողովի պատգամավորներին, նույնը վերաբերվում է դատավորներին, նույնը վերաբերվում է, թե բացենք օրենքները, տնտեսական մրցակցության պաշտպանության, հիմա մրցակցության պաշտպանության հանձնաժողովի անդամներին, հանրային ծառայությունը կարգավորող անձնաժողովի անդամներին, այսինքն քվազիդատական մարմինները ունեն համապատասխան երաշխիքներ, նույնը պետք է կիրառվի, պետք է մենք դրան չվախենանք, եւ դատախազությունը պետք է չվախենա, կա խնդիր, խնդրեմ դիմեք ԲԴԽ-ը, ԲԴԽ-ն ասի, որ չեք կարող գործել, ուրեմն չեք կարող գործել, այն նույնն է, որ դատարանը ասում է չեք կարող գործել, ուրեմն չեք կարող գործել, խնդրեմ, պարոն Օրբելյան, տեսեք, դուք ասում եք, որ դատախազությունը ըստեյության օրենք է խախտել չդիմելով, եւ դատարանն էլ դրա մասին դատական ակտ է կայացրել, հիմա դատարանը կայացրել է դատական ակտ, մեզ շարունակ բոլորը ասում են, որ դատարանի կայացրած ակտերը անհապաղ կատարման են ենթակա, բայց այսօր ամսի քանիսն է որոշումը ստանալուց 3 օր անց, ես այդպես եմ հասկանում, որ Ռուբեն Վարդազարյանը դեռ չի վերադարձել աշխատանքի, ավելին, երբ որ հրապարակը հարցրել է գլխավոր դատախազության, հարցում է ուղարկել եւ պատասխանել են դատախազի խորհրդականը, ասել է, որ ես ուզում եմ մեջ բերել եւ խնդրում եմ մեկնաբանել, ուսումնասիրել են դատական ակտը եւ որոշել, որ դրա դեմ պետք է բողոք ներկայացվի, բողոքարկման համար դատախազությունը 10 օրյա ժամկետ ունի, իսկ դատախազությունը բողոքարկելու է դատարանի որոշումը, ինչով պայմանավորված Վարդազարյանի նկատմամբ հարուցված քրեական հետապնդումը դեռևս շարունակվում է, իսկ քանի դեռ քրեական հետապնդումը շարունակվում է, շարունակում է ուշի մեջ մնալ նաև լիազորությունների կասեցման որոշումը, ես իրավաբան չեմ, պարոն Օրբելյան, այս հայտարարությունից ես հասկանում եմ հետևյալը, կայացված դատական ակտից օրեր անց դատախազությունը որոշել է, որ քրեական հետապնդումը շարունակվում է, ի հակադրություն այն հանգամանքի, որ դատարան այլ բան է որոշել, եւ մի հատ էլ ասում է, քանի որ քրեական հետապնդումը շարունակվում է, իրենք արդեն այդպես են որոշել, ուրեմն շարունակում է իլա ուժի մեջ մնալ նրա լիազորությունների կասեցման որոշումը, մեր օրենքներում սա ի՞նչ է կոչվում, իշխանության յուրացում, սրա բնթագրումը, որը ցնցանեմ, ես ոչ թե մեկնաբանեմ ինչ են ասել դատախազությունից, այլ ուղղակի տվյալ հարցի վերաբերյալ տամին պարզաբանումը, թող ունկնդիրները արդեն կամ մեկնաբանեն, կամ համադրեն, կամ քննարկեն, քրեական դատավարության օրենսգրքում նախատեսված է երկու տեսակի ակտեր, կան հարցը լուծող, այսինքն դատավճիռ օրինակ, հա, եւ ըստ էության չլուծող ակտեր, միջանկյալ ակտեր, ասես պայմանական ասենք, հարցը լուծող ակտերի դեպքում, խնդիրը ըստ էության լուծող վերջնական դատական ակտերի դեպքում օգտագործեն վերջնական միջանկյալ ակտեր, որ պարզվեն, վերջնական դատական ակտերի դեպքում համարվում է, որ այդ ակտերը
ուժի մեջ են մտնում, երբ որ բողոքարկման ժամկետը ավարտում ես։ Քննդատավճիռ կայացրեցին, մարդուն ասացին, որ դու մեղավոր ես, հետաք դու ուժի մեջ չի մտնում, քանի դեռ բողոքարկման ժամկետ կա, կբողոքարկվի, կավարտվի եւ վերջնական արդեն ուժի մեջ կմտնի։ Քանի դեռ ուժի մեջ չի մտել վերջնական, ինքը, քանի դեռ չի բողոքարկման ժամկետը չի անցել, ինքը դեռևս ուժի մեջ չի մտել։ Միջանկյալ դատական ակտերը կամ ըստեյության հարցը չլուծող ակտերը ուժի մեջ են մտնում կայացման պահից։ Պատկերացրեք, բերեմ մի քանի օրինակներ, որպեսզի պարզեն։ Գալիս են խուզարկության, ասում են պետք է խուզարկենք, ասում են ինչի՞ հիմա, վրա ասում են դատարանի որոշում, ասում են չէ, ես որոշում ես հիմա կբողոքարկեմ, սպասի ես բողոքարկեմ, ինքը ուժի մեջ չի։ Շատ կլասիկ օրինակ, այդ որոշումը ենթակա է բողոքարկման, բայց կատարվում է եւ չի խանգարում մեկը մյուսին, այսինքն կարիֆտը կատարելուց հետո բողոքարկեցի, պարզվեց, որ ինքը ապօրին ներկայացվել, այդ խուզարկության ամբողջ գործընթացը կդառնա ապօրինի եւ դրա ընթացքում ձերբերված ապացույցները կդառնան ապօրինի, բայց դա չի նշանակում, որ ես իրավունք ունեմ ասեմ խուզարկությունը ոչ չեմ թողելու կատարեք, որովհետեւ ես դա պլանավորում եմ բողոքարկեմ։ Պատկերացրեք, անձին ձերբակալել են, դատարանը բողոք քննում է եւ ասում է, որ ձերբակալել է ապօրինի, դատախազությունը ասի, ես պլանավորում եմ բողոքարկեմ այս ակտը, հետևաբար ես այդ անձին կշարունակեմ, նո, քննիչ կամ ոստիկան շարունակեք անձին պահել ձերբակալված վիճակում։ Չեմ անդրադառնում նույնիսկ կալանքի որոշմանը, որովհետև, նո, մենք կալանքներ ասեմ, դատարանը որոշում է ընդունում, թույլ տալ անձին կալանավորել, ասում է, այո, կալանավորել երկու ամսով, անձը ասի, ես չեմ գնում քրեակատարողական հիմնարկ, ով որ մոտեցավ ինձ ինքը ինձ կապ հանցագործ է, ես պլանավորում եմ դա բողոքարկեմ։ Կալանքը մի քիչ ես ինչի առանձնացրեցի, որտեւ առանձին հոդվածների կարգավորում ունի, բայց հիմա հոդվածի թիվը եթե սխալ չասեմ, 427 հոդվածը նա սահմանում է, որ հարցը ըստեյության շլուծող ակտերը ուժի մեջ են մտնում կայացման պահից։ Այո։ Ընդ որում սահմանված է ինչ է համարվում ըստեյության լուծող ակտ եւ դրա ցուցակի մեջ համապատասխան է որոշումը 290 հոդվածի կարգով բողոքարկման, որը մենք ունենք, չի մտնում։ Հետեւաբար դա ըստեյության չլուծող ակտ է եւ ուժի մեջ է մտել, դուք ներածական խոսքում ասեցիք հուլիսի 8-ին որոշումն ենք ստացել։ Բայց կայացվել է ավելի վաղ, մայիսի 31-ին։ Այսինքն մայիսի 31-ին դատարանը կայացրել է որոշում, որով ասել է, որ Ռուբեն Վարդազարյանի նկատմամբ քրեական հետապնդումը որոշումը ինքնին ապօրինի է եւ պետք է վերացվի։ Հետեւաբար դատախազությունը անկախ այն հանգամանքից պլանավորում է բողոքարկել, չի պլանավորում բողոքարկել, կբողոքարկի, չի բողոքարկի, բողոքի շրջանակներում կքննարկվի, չի քննարկվի, պարտավոր է, եւ հիմա էլ շարունակում են պարտավոր լինել վերացնել որպես մեգադրյալ ներգրավելու որոշում։ Այստեղ մի քիչ առանձնահատկություն կա, որովհետև այլ դեպքերում դա կլներ քննի, չէ՞, այս դեպքում գլխավոր դատախազն եք հարուցել, հետևաբար գլխավոր դատախազն է պետք է վերացնի։ Մի ճշտում էստեղ, պարոն Օրբելյան։ Մայիսի 31-ին կայացած դատական ակտի ժամանակ դատախազության ներկայացուցիչը ներկա է եղել նիստին։ Հրապարակմանը համոզված չեմ ներկա եղել, ներկա չի եղել, բայց ինքը չի կարող համարել, որ ծանուցված չի, որովհետև հրապարակվել է, չի ասում ծանուցման պահից, ասում է հրապարակման պահից։ Այսինքն մայիսի 31-ից հետո հրապարակման պահից ընդունենք հունիսի 1-ից, դատախազությունը տեղյակ է, որ դատարանը նման ակտ է կայացել։ Ավելի ձեզ ասեմ, այստեղ շատ կարևոր մի հատ առանձնահատկություն կա։ Սյուն գործով մեղադրանքը ընդհանրապես դատավորների նկատմամբ գործերով մեղադրանքը պաշտպանում է գլխավոր դատախազը։ Ճիշտ է, ինքը լիազորել է աշխատակիցներին ներկայացնել, որովհետև դա էլ է բավականին վիճելի հարց, արդյոք կարող է լիազորել թե չէ, բայց կողք եմ թողնում։ Գլխավոր դատախազը լինելով կողմ, ինքը համարվում է տեղեկացված, որովհետև կրկնում եմ, տեղեկացումը այդքան էլ կարևոր չի, կարևոր է, որ կա հրապարակված դատական ակտ, ինչի մասին առնվազն մայիսի 31-ից մինչև հուլիսի 8 մի քանի անգամ տարբեր հարցազրույցներում, տարբեր առիթներով նշվել է, որ կա որոշում, սպասում ենք տեքստին։ Բայց կրկնում եմ, ամսի 31-ին դատա գլխավոր դատախազը պարտավոր էր, անկախ նրանից դուր է գալիս, դուր չի գալիս, դատարանները ինչ ձևակերպում կտան, կա ժողովրդի կողմից են, կողմից են, կա դատական ակտ, իրավական պետությունը չկա ասենց դուրս եկավ, դուրս չեկավ, այս ակտը կատարեմ, այս ակտը չկատարեմ, պարտադիր է բոլոր դատական ակտերը ուժի մեջ մտած կատարման։ Երկրորդ կետը, այսինքն գլխավոր դատախազը պարտավոր էր ամսի 31-ին կամ հաջորդ օրը, լավ, ասենք մեկ օր երեքօրն է հրապարակվել, չգիտեմ, երկու օր հետո լավ, երբ որ տեղեկացել է, վերացնել իր որոշումը։ Խնդրեմ, բողոքարկեք, բողոքը կբավարարվի, կստացվի, որ ճիշտ է եղել, վերացրեք ձեր վերացնելու որոշումը։ Դրա համար էի հարցում, այսինքն ամսի հունիսի 1-ից արդեն պետք է որոշումը վերացած լիներ, ոչ թե սպասեին հուլիսի 8-ին այն հրապարակվեր, ստանային նոր վերացնել։ Դա է ասում, դա է ասում, դա է պնդում քրեական դատավարության օրենսգիրքը։ Հիմա եթե քրեական դատավարության օրենսգիրքը փորձենք մի քիչ այլ կոնտեքստում նայենք, ասենք օքեյ, ժամկետ չկա,
Հնարավոր է։ Հիմա որոշենք, որ անհապաղ է, այդքան էլ անհապաղ չէ, քրեական օրենսգրքում ունենք հոդված։ Դատական ակտը դիտավորել չկատարելը։ Ուրեմն այդ հոդվածը ասում է, որ ակտում սահմանված ժամկետում, եթե ժամկետ սահմանված չի, մեկ ամսյա ժամկետում չկատարելու դեպքում եւ պատիժն է սահմանում, հա։ Հետեւաբար, եթե մենք ամենավատ տարբերակով նայենք ու ասենք, շատ լավ, ժամկետ չկա, պետք է հասկանանք այդ նույն օրն անում, թե զբաղվածությունից ելնելով հաջորդ օրն անում, այդ հունիսի 1-ը դառնում է հուլիսի 1-ը։ Բայց հուլիսի 1-ից հետո կամ հուլիսի 2-ից հետո ակնհայտորեն արկա է նաեւ ըստ էության քրեական օրենսգրքով սահմանված հոդվածի կատարած լինելու կասկած, որը պետք է քննության առարկա դառնա եւ հասկանանք ինչի է կատարվել, ինչի չի կատարվել եւ ինչքան է ամեն մի անձի մեղավորության չափերից գործընթացում։ Դուք դահակը դիմել եք այս առընչի։ Քրեական հետապնդում քրեական այս որոշումները ասենք դահակյով չեն կատարվում, սա քաղաքացիական գործի շրջանակներում կամ վարչական գործի շրջանակներում։ Իսկ նորից էլ դատարան դիմելու խնդիր կա։ Չէ, չէ, այս դեպքում ինքնին պետք է վերացվի։ Հիմա կա արատավոր պրակտիկա։ Քրեական հետապնդում իրականացնող մարմինների մոտ կա այդ արատավոր պրակտիկան, երբ որ ուժի մեջ մտած ակտերը իօքուտ չակերտավոր եմ ասում իօքուտ, հա, օքուտ չկա, որովհետև սա աբստրակտ է, իօքուտ կամ հետապնդում իրականացնող մարմնի է։ Ոնց որ թե հարց չի դրվում բողոքարկման ժամկետը սպասենք, ավարտենք, հետո կատարվի, բերեցի օրինակը։ Հեռախոսային խոսակցության միջամտության, նամակագրության միջամտության, խուզարկության եւ այլ բոլոր որոշումները չկա, որ ասեմ, կլինի մի հատ բողոքարկեք, հետո բողոքարկումից հետո ուժի մեջ մտնի, հետո կատարենք, եւ կա հակառակը, երբ որ այդ որոշումները, երբ որ կա դատարանի որոշումը, բոլորը դրանք միշտ կատարվում են, երբ որ եւ հակառակը, երբ որ որոշումները ոչ իրենց ցանկացածն են, էլի չակերտավոր եմ ասում, որովհետեւ ենթադրվում է, որ վարույթ իրականացնող մարմինը չունի ցանկացած չցանկացած որոշում, բայց ռեալ կյանքում, այսինքն չցանկացած որոշումներն են, ապա դրանք չեն կատարում, միջև չհասնեն վերաքննիչ վճռաբեր դատարան։ Եվ սա այն կետերից մեկն է, որը պարոն Վարդազարյանը ԲԴԽ դիմումի մեջ արձանագրել է, դիմումը հիմա դրան է կանդրադառնամ, որով խնդիր է դրվել, որ եթե նույնիսկ դատախազությունը չի կատարում այդ ակտը, ԲԴԽ-ն չպետք է կաշկանդվի։ Հիմա վերադառնամ դատախազությունը, անմիջապես կանցնենք բարձրագույն դատական խորհրդում ընթացող գործընթացին եւ հնարավոր զարգացումներին։ Ուրեմն ստացվում է հետեւյալը. դատախազը պարտավոր է կատարել անկախ նրանից կբողոքարկի թե չէ։ Բերեցի մի շարք օրինակներ քրեականից։ Կարող են բերել նմանատիպ օրինակներ քաղաքացիական կամ սնանկության վարույթներով։ Այդ նույնն է, երբ որ անձը սնանկ է ճանաչվում, բայց ասում է, ես չեմ կատարելու, որովհետև բողոքարկում եմ։ Սնանկության վարույթում ընդունվում են որոշումներ եւ չեն կատարում, որովհետև բողոքարկում են։ Պետք է անկալենք, որ կարող է գործնականում առաջանան բարդություններ, եթե ակտը կատարենք, հետո բողոքարկենք եւ բավարարվի, բայց դա չի կարող երբեւե լինել անձի խնդիրը, դա պետք է լինի բացառապես պետության խնդիրը եւ կառաջանան խնդիրներ, խնդրեմ, մտեք կառուցակարգեր, բայց չի կարելի, ասենք, հնարավոր ապագայում ցակող միգուցե խնդիր կառաջանա, դա դիտարկենք, որպեսզի անձի իրավունքների խախտումը լինի շարունակական։ Ես հույս ունեմ, չեմ կարող ասել այս դեպքում վստահորդի հետ դեռ չեն քննարկել, որ նմանատիպ դեպքերում բոլոր գործընկերներս կամ իրենց պաշտպանյալները կդիմեն փոխհատուցում ստանալու պահանջով, որպեսզի քաղաքացիները գիտակցեն, որ իրենք ընտրել են ինչ-որ X իշխանություն կամ որի ներառել ես, այսինքն հա լայն իմաստով, որ ես նկատի ունեմ, ով ուམ་ ընտրել քաղաքական դաշտում, չեմ ասում, այդ իշխանությունը, երբ որ սխալներ է անում, սխալներ է գործում, այդ սխալները բոլորիս գրպանից փոխհատուցվում է, էքստրապոլյար դնում է բոլորիս, երբ որ մենք հասկանանք, որ այս ամեն մի սխալի համար բոլորս վճարում ենք, մենք արդեն մի քիչ ավելի, ոնց ասեմ, ոչ չարախինդ կմոտենանք տտախազության կամ որևէ այլ մարմնի հնարավոր ոչ իրավաչափ գործողություններին։ Պարոն Օրբելյան, դուք սպասում եք, որ ԲԴԽ-ն ինչ-որ գործողություն կանի։ Հիմա վերադառնանք բարձրագույն դատական խորհրդի գործընթացին։ Բարձրագույն դատական խորհուրդը որոշում են ընդունել կասեցնել պարոն Ռուբեն Վարդազարյանի լիազորությունները, ելնելով շատ տեխնիկական հիմնավորման, որ արկա է քրեական գործ, որտեղ ինքը մեղադրվում է հնարավոր հանցան կատարելու մեջ, որը կապված չի լիազորությունների հետ, ձևակերպումն եմ ասում, ինչը տեղեկացրել էր գլխավոր դատախազը, եւ բարձրագույն դատական խորհուրդը ընդունելով մի ձևակերպում, որ օրենսդրություններ ներմուծել վերջին 2 տարվան ու 2.5 տարի առաջ, 18-ից հետո, ասենք, ըստ էության որոշում է ընդունել կասեցնել լիազորությունները։ Շատ տեխնիկական քվեարկության արդյունքով գտնելով
Առնվազն ես եմ այդպես հասկանում, ներկա չեմ եղել քննարկման խորհրդակցական սենյակում կամ գործընթացին, խորհրդակցական սենյակն էլ երևի մի քիչ խալացեցի, որտեղ որպես դատարան չի հանդես գալիս այդ դեպքում, բայց այդ գործընթացին եւ համապատասխանաբար գնահատել է, որ այո, կա քրեական գործ, համապատասխանաբար պետք է կասեցվի։ Երեք պարոն Արտազարյանը դիմում է մուտք արել բարձրագույն դատական խորհուրդ, որին կցել է ակտի տեքստը։ Նաև հաշվի առնելով, որ մի շարք ինտերվյուներում ՄԴԽ որոշ անդամներ մեկնաբանության ժամանակ ասել են, դե տեքստը չունենք, նայենք, ցանոթանանք, որպեսզի այդ տեքստի ստանալ, չստանալով պետք է ուղարկի, պետք է արդյոք ուղարկի դատարանը, չպետք է ուղարկի դատարանը, դատախազությունը արդյոք պարտավոր է տեղեկացնել ՄԴԽ-ին հետագա զարգացումների մասին, թե ոչ, որպեսզի նման խնդիր չլինի, մենք մուտք ենք արել համապատասխան դատական ակտը, որպեսզի բարձրագույն դատական խորհուրդը ցանոթանա եւ տեղեկանա։ Ըստ էության, ընդհանուր պնդումը, ընկալումը իմ անձնական կարծիքը նաև մասնագիտական այն է, որ առանձին որոշման կարիք չկա։ Ինիկատիվն եմ այն իմաստով, որ որոշմամբ չի, որ պարոն Վարդազարյանը պետք է վերականգնվի։ Բայց միևնույն ժամանակ հասկանում ենք, որ առանձին որոշման կարիք, ինձ նաև կասեցնելու մասով, եթե ընդունենք, որ ավտոմատ է, համապատասխան ոչ թե որոշումն է կասեցնում, այլ դա տեխնիկապես արձանագրում է։ Հետևաբար, որպեսզի օբյեկտիվորեն չառաջանա վիճակ, որ այ ինչպես մենք տեսանք սահմանադրական դատարանում դատավոր Հրանտ Նազարյանի, եթե չեմ սխալվում դեպքում, երբ որ փորձում էր մուտք գործել ոստիկանը թողել, չթողել, այսինքն անձը առավել եւս դատավորը չպետք է հայտնվի մի վիճակում, երբ որ կա դատական ակտ, բայց ինքը փորձում է դա իրացնել ինչ որ ոստիկանի հետ կամ որևէ մեկի հետ, կարգադրիչի հետ, ինչ որ մեկի հետ առաջանում առաջակատում, ու կապ չունի ոնց կլուծվի դա, բայց այդ առաջակատումը պետք է չառաջանա, դրա համար է կայ դատարաններ, որպեսզի այդ վեճը ամբողջական լուծվի, հա, եւ կա համապատասխան որոշում, հետեւաբար պետք է ՄԴԽ-ի համապատասխան ասենց արձանագրող որոշումը։ Կարծում եմ ՄԴԽ-ն սեղմ ժամկետում կտա այդ արձանագրող որոշումը, այսինքն կարձանագրի, որ այո, այս քրեական հետապնդումը այս պահին ոչ իրավաչափ է, եւ դրանով համապատասխանը կարձանագրի վերականգնելը։ Փորձեմ բերեմ երկու արգումենտ, ինչի հիման վրա բարձրագույն դատական խորհուրդը պետք է մոտեցում դրսևորի, որ կարա լինի դիրքորոշում, դե որ դատախազը չկատարեց, հետևաբար ֆորմալ առումով քրեական հետապնդումը շարունակեց գործել, եւ հետևաբար ֆորմալ առումով մենք չենք կարող վերացնել։ Մի բան, ինչը դատախազությունն էր ասում, եւ դատախազության իրավասությունը չի միջամտել բարձրագույն դատական խորհուրդը, ինչ կորոշի, ինչ չորոշի։ Բարձրագույն դատական խորհուրդը, եթե նման որոշում կայացրեց, դա կստացվի վերաձևակերպված առումով հետեւյալը. կա դատական ակտ, դատական ակտը դատախազությունը չի կատարում, չնայած ուժի մեջ է մտել, բայց ես դրան նորմալ եմ նայում։ Որովհետև կստացվի, դե հա, դե նորմալ է, չեմ վերացրել, ես ինչ անեմ։ Եվ կստացվի, այստեղ շատ կարևոր, այստեղ այս գործընթացում շատ կարևոր է ՄԴԽ-ի վերաբերմունքը, գործառույթը, ֆունկցիաները, հա, ասած էությունը երկու տարբեր դատավորների մասով։ Մեկը նախագահ դատավոր Դավիթ Հարությունյան, մեկը ՄԴԽ իրավիճակը կասեցված նախագահ դատավոր Ռուբեն Վարդազարյան, երկու տարբեր գործառույթ։ Չէ, ներողություն, եւ վերջին հաշվով ՊԴԽ-ի որոշումը չպետք է կախված լինի դատախազության որոշումից։ Ну, երկու մաս են բաժանում։ Մեկ դատավոր Դավիթ Հարությունյան, մյուսը դատավոր Ռուբեն Վարդազարյան, հա, ասենց։ Դավիթ Հարությունյանը ընդունել է որոշում, այսինքն կա դատավոր, ով ընդունել է որոշում, այդ որոշումը դատախազությունը չի կատարում, եւ եթե ՊԴԽ-ն կատարել չկատարելու հանգամանքը գնահատի իր որոշում կայացնելուց, կստացվի, որ ինքը փոխանակ նրան, որպեսի ապահովի, որ դատարանների հեղինակությունը բարձր լինի, եւ նրանց որոշումները աներկբակ կատարեն, եւ ապավելին ասեմ, չկատարելու համար ես ակնկալում եմ ՄԴԽ-ի հաղորդումը ընդհանրապես քրեական հետապնդում կամ կարգապահական պատասխանատվություն սկսելու մասով, որովհետեւ կրկնում եմ, ՄԴԽ-ն է այն մարմինը, որը պետք է ապահովի դատավորների Ռուբեն Վարդազարյանի դեպքում անկախությունը եւ նաեւ բարձր հեղինակությունը։ Եվ սա մի կտորն է, սա ինչ վերաբերում է Դավիթ Հարությունյանի ակտին, եւ կա Ռուբեն Վարդազարյան դատավոր, ում լիազորությունները կասեցված են, դատական ակտով հաստատված է այդ լիազորությունների կասեցման համար հիմք հանդիսացած ակտի, որպես մեղադրյալ որոշում ներգրավելու որոշման ապօրինությունը, տվյալ դատական ակտը ուժի մեջ է, եւ եթե ՄԴԽ-ն ասի, հա, բայց այդ ակտը չի կատարում դատախազությունը, դրա համար մենք որոշում չենք կատարում, դա կստացվի, որ ինքը շատ արեստական, ոչ պարունակական, ոչ էական, ոչ իրական պաշտպանություն է իրականացնում դատավոր Վարդազարյանի իրավունքների շրջանակներում։ Դե իվերջո դատախազության կցորդը չի ՄԴԽ-ն։ Չի կարող, ոչ միայն կցորդը չի, ինքը ըստ էության այն մարմինն է, որը պահպանում է, պաշտպանում է դատական համակարգը, այդ թվում նաև դատախազության ոտնձգություններից։ Կրկնում եմ, մենք ես չեմ ուզում այս կոնտեքստում հիմա քննարկել որևէ քաղաքական
դատախազության կախված չկախված լինել, դատախազության կամակատար չկամակատար լինելու հանգամանք, էական չի, դատախազությունը ընդունել է որոշում, ես ելնում եմ այն կանխավարկածից, որ դատախազությունը այդ որոշումը ընդունելուց առնվազն առաջնորդվել է իր լիազորությունները իրականացնելու պայմանով, բայց դրա համար էլ կա դատարան, ով կարող է որոշում ընդունել եւ ասել դատախազություն, լավ է կարել որ որոշել եք, բայց ես գտնում եմ որ այս դեպքում սխալվել եք։ Մեմուս անգամ չսխալվեք, մեմուս անգամ դատավորի դեպքում կդիմեք բարձրագույն դատական խորհուրդ, նոր կհարուցեք եւ նոր մեղադրանք կառաջադրեք։ Հիմա ունենք այս ինչ ունենք եւ հետեւաբար դատախազությունը պետք է ընդունի որոշումը, կատարի, կրկնում եմ, կարող է բողոքարկել, բողոքարկման մասով որևէ բան չեմ ասում։ Մարդկանց ունկնդիրների համար երբեմն բարդ է լինում ուժի մեջ մտած դատական ակտի բողոքարկման կոնցեպտը, ասում եմ, լավ, որ բողոքը բավարարվի ինչ են անել։ Կբավարարվի։ Կհասկանանք ինչ են անել։ Նորից կվերահաստատվի մեղադրանքը։ Պարոն Օրբելյան, վերջին հարցն եմ ուզում ձեզ տալ, տեսեք, դուք ասում եք, որ ակնկալում եք, որ դատախազությունը կվերացնի, եթե դատախազությունը չվերացնի, էլ ԲԴԽ-ն համապատասխան որոշումը կկայացնի, տեխնիկական է թե ոչ։ Ենթադրենք, ԲԴԽ-ն չի անում դա։ Ռուբեն Վարդազյանն էլ երեք մեծ զրույցում ասաց, որ ինքը մեղմ ասած չի պատրաստվում տենց նույն ճանապարհով գնալ, իշ ճանապարհով, որ Ջանգիրյանն է գնացել աշխատասենյակի զավթում, ծառայողական մեքենայի օգտագործում եւ այլն։ Ինչ է լինելու այդ ժամանակ։ Դեք կա մի շար գործիքակազմ, որը ես հիմա չեմ քննարկի, ես կարող եմ ես 11 թվականին, 10 թվականին, երբ որ պետք է գործի անցնեի նախարարություն, այնց լրագրողներից մեկը հարց տվեց դատարանների հետ կապված, պատասխան տվեցի, հոդվածը գրել էին վարդագույն ակնոցներով նայող նոր փոխնախարարը եւ այլն, ես ելնում եմ դա ասենք ասենք դատարանների եւ պետական մարմինների իմ ընկալած իրավաչապ գործունեության կանխավարկածից, իրավաչապ կրկնեմ, սա չի նշանակում, որ իմ ընկալածով չի ավտոմատ, ես պետք է ասեմ, ոչ օրինական է, բայց կանխատեսումներ անեմ, բա որ սենց անեն, սենց կանենք, բա որ նենց անեն, նենց կանենք, բա հիմա իմ ընկալմամբ հետեւյալն է, կա ուժի մեջ մտած դատական ակտ, որով ԲԴԽ-ն դա չկատարում, որով ապօրինի է ճանաչվել մեղադրանքը, հետևաբար եթե չկա մեղադրանք կամ այդ մեղադրանքը ինչի հիման վրա ԲԴԽ-ն որոշում էր կայացվել, այսօր ապօրինի է, քանի դեռ սա ապօրինի է, դատավորը պետք է վերականգնվի։ Այն որ վաղը կպարվի, որ սա ապօրինի չի, միջանալով չեմ կարծում, որ կարծվելու ապօրինի չի, ընդհանրապես ես ասում եմ ուղղակի, որ եթե կպարվի, որ ապօրինի չի, համապատասխանաբար նորից կկասեցվի։ Չպետք է վախենան, կասեցնել, վերականգնենք, հիմա շատ լինի, շատ կլինի, ինչ անենք, գործընթացն է այդպեսին, բայց մեկ օր ավել դատավորի լիազորությունները կասեցված պետքա չլինեն։ Այդին մեկ օր ավել դատավորը չպետք է զրկված լինի, որպես դատարան հանդես գալու կամ որպես դատավոր կոլեգիալ նիստում հանդես գալու իրավունքից։ Այ դրանից հետո, եթե կհաստատվի, որ այո, օրինական է, խնդրեմ, կասեցրեք, քննեք գործը, եթե գործընթացը կպարզվի, որ ինչ-ինչ պատճառներով դատարանի որոշումը չի պահպանի վերադաս դատարանների կողմից, քննարկենք, որտեղ եթե վերականգնիչն է փոխի, մենք էլ համապատասխան վճռաբեկ ենք բերում, պայմանական չենք ասելու, չեն կատարում, վճռաբեկ ենք բերում, հա, մետգանք։ Հետևաբար խնդիրը հետևյալն է, ես ելնում եմ այն կանխավարկածից, որ բարձրագույն դատական խորհուրդը վարվելու է իր գործառույթներին համապատասխան։ Այստեղ չեմ էլ ասում ունենալու է քաղաքական արիություն, չգիտեմ, այսինքն շատ պարզ մաթեմատիկական գործողություն է։ Կա ԲԴԽ որոշում, որի հիմքում ընկած է մեղադրյալ ճանաչելու որոշումը, այսինքն կա այս որոշումը, սրա հիման վրա ընդունում ենք որոշում, անկախ դատախազը սա վերացնում է թե չի վերացնում, այս որոշումը ինքնին ճանաչվել է ապուրինի, հետևաբար բարձրագույն դատական խորհուրդը օր ավել թողնելով իր կասեցման որոշումը ճակատավոր ասած որոշում ուժի մեջ, կնշանակի, որ թողնում է, որ ուժի մեջ մնա մի որոշում, որի հիմքում ընկած իրավական ակտը ապօրինի, այսինքն ապօրինի իրավական ակտի հիման վրա ընդունած որոշումը կշարունակի գործել։ Ես ակնկալում եմ, որ բարձրագույն դատական խորհուրդը, սա արիության հարց չի, կրկնում եմ, սա ինչ-որ այնպես բարդ հարց չի, որ ընդեն նյուանսներ լինեն, կարող ասենց մեկնաբանեք, թե մեկնաբանելու խնդիր էլ չեմ տեսնում, հիմա չի կատարի, այլ որոշում կկայացնի, մի շար գործիքակազմ կա, որը կքննարկենք, բայց կրկնեմ, ես հիմա դրան չեմ ուզում անդրադառնալ։ Շատ լավ է պարոն Օրբելյանի հարկե, որ ես վերջին 3 տարիների հատկապես ձեր ներգրավվածությունը դատական process-ներում հաշվի առնելով, դուք շարունակում եք ձեր աչքերից չհանել ձեր վարդագույն ակնոցները, միայն մեր հերոստատիտողների համար էլ նշեմ, որ ձեր կարծիքը կիսում է նաև արտադրության նախկին նախարար Գևորգ Դանելյանը, ով ասել է, որ դատական ակտը լիարժեք բավարար հիմք է, որպեսզի ԲԴԽ-ի նախագահն անարգել շարունակի իր պաշտոնավարումը։ Շնորհակալ եմ հետաքրքիր հարցազրույցի համար, հուսանք
կլինենք ամեն դեպքում իրավական գործընթացների կիզակետում, այլ ոչ թե քաղաքական որոշումների։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, մեր հաղորդումն ավարտվեց, տաղավարում հյուրընկալել էի Կոնցերն Դիալոգ փաստաբանական գրասենյակի գործընկեր կառավարիչ փաստաբան Արամ Օրբելյանին։